խոսքը փոխանցում եմ արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանի, խնդրեմ պարոն Բադասյան։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն եմ ներկայացնում։ Հայաստանի Հանրապետությունում 2020 թվականի մարտի 16-ին հայտարարված արտակարգ դրության ժամկետը երկարաձգելու և Հայաստանի Հանրապետության կառավարության 2020 թվականի մարտի 16-ի 298-ն որոշման մեջ փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին կառավարության որոշման նախագիծը։ Ինչպես նշվեց արդեն համաճարակի մասով, դեպքերի ընթացքը շարունակվում է, 20 թվականի հունիսի 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային, նոր կորոնավիրուսային հիվանդության 14,669 դեպք, որոնցից 5,466-ը առողջացած, 245-ը մահվան ելքով։ 2020 թվականի մարտի 16-ից հետո դեպքերի թվիաճը կազմել է 14,639։ Այսպիսով ակնհայտ է, որ այն պատճառները, որով արտակարգ դրությունը հայտարարվել էր, շարունակվում են գոյություն ունենալ և դրանց արձագանքելու պատշաճ և արդյունավետ մեխանիզմը ապահովելու համար անհրաժեշտ է կրկին երկարաձգել արտակարգ դրության ժամկետը։ Այսպիսով առաջարկվում է 2020 թվականի մարտի 16-ին հայտարարված և մինչև հունիսի 13-ը երկարաձգված արտակարգ դրության ժամկետը, այն է 20 թվականի հունիսի 13-ը ժամը 17:00-ին, 30 օրով մինչև 2020 թվականի հուլիսի 13-ը ժամը 17:00-ին ներառյալ ժամկետով երկարաձգել։ Սա երրորդ երկարաձգումն է արդեն, միևնույն ժամանակ նախագծում որոշակի փոփոխություններ են կատարել նախագծով։ Նախ առաջարկվում է արտակարգ դրության ընթացքում սահմանափակել հարկադիր կատարումն ապահովող ծառայության լիազորությունները, որ վերջինս հնարավորություն ունենա արգելանք չդնել կամ բռնագանձում չտարածել այն դրամական միջոցների վրա, որոնք տրամադրվել են ֆիզիկական կամ իրավաբանական անձանց կողմից այլ ֆիզիկական անձանց, կորոնավիրուսի հետևանքով սոցիալական խնդիրների առաջացումը կանխարգելելու կամ կորոնավիրուսի հետևանքները չեզոքացնելու համար։ Ունենք հիմա նման դեպքեր, երբ որ իրավաբանական անձին որոշակի սոցիալական աջակցություն են տալիս որոշակի խմբերի և քանի որ հարկադիր կատարումն ապահովող ծառայությունը արդեն արգելանքներ էր դրել կատարողական վարույթի շրջանակներում, նշված սոցիալական աջակցությունը չի ծառայում իր նպատակին, դրա համար այս փոփոխությունն ենք առաջարկել։ Հանվել է համաճարակաբանական լարված իրավիճակ ունեցող երկրների ցանկ սահմանելու իմպերատիվ պահանջը, դա թողնելով ըստ իրավիճակի առողջապահության նախարարի կողմից սահմանելուն, ի տարբերություն արկա կարգավորման, երբ առետի որոշման պետք է սահմանվեն այն տարածքները, որտեղ արգելվում է հանրային միջոցառումների կազմակերպումը, անցկացումը և դրանց մասնակցությունը, կառավարության որոշման մակարդակով առաջարկվում է հստակեցնել, որ արգելքը ներկայումս տարածվում է ՀՀ ողջ տարածքում, իսկ պարետը այս արգելքից կարող է բացառություններ նախատեսել և հստակեցվել է տնտեսական գործունեություն իրականացնող առանձին սուբյեկտների գործունեության սահմանափակման հնարավորությունը, նաև նրանց աշխատակիցների մոտ վարակի առկայության հայտնաբերման կամ դրա կասկածի դեպքում։ Շնորհակալություն, խնդրում եմ հաստատել։